այս մեծ ցնցումների մեջ, Իրանի եւ Իսրայելի այս պատերազմի մեջ, այն առաջին օրվանից մենք որոշակիորեն հետքայլ ենք արել, հետքայլ էինք արել, ավելի ճիշտ, որ այս ժամանակահատվածում եւ այո, խորհրդով, տարբեր անձանցով խորհրդակցել ենք, քննարկել ենք, որ այս ժամանակահատվածը չիմանալով հանդերձ, որ որքան կտևի դա, սպառնալիքը մեր պետությանը, որոշակի ուղերձներ կան տարբեր տեղերից եկող, տեղեկություններ կան, վերլուծություններ կան, այդ բոլորը հաշվի առնելով մենք ուղղակիորեն ինչ որ իմաստով մի քայլ ետ ենք դրել, նահանջ ունենալով, ասելով, որ այս ժամանակահատվածը բնականաբար պետության անվտանգության խնդիրն է ամենաառաջինը եւ այո, ոչ ոք իրավունք չունի որևէ այլ կերպով հանկարծ այս փխրուն իրավիճակի խաթարման պատճառ դառնալ։ Բայց այսօր, երեկ այս մարդիկ ուղղակի այդ քայլը արեցին, ասելով, որ դա ոչ մի նշանակություն չունի պետության համար, արձանագրել են, այդ փաստն են արձանագրել։ Հետևաբար բոլոր տեսակի գործողությունները, փողոցային պայքար, ես կոչում եմ հրապարակային, տարբեր այլ գործողություն, որոնք միտված կլինեն այս չարիքի իշխանության հեռացմանը, ամբողջ պատասխանատվությունը դրանից հետո եկող մնալու է իրենց վրա, որովհետև քայլը իրենք են արել։ Պատկերացրեցիք ինչ եմ ասում, չէ՞։ Քայլը իրենք են արել։ Իրենք են տվել այդ, այսպես ասած, փաստը, փաստարկումը, որով յուրաքանչյուր մարդու, անհատի, կազմակերպության, շարժման իրավունք են տվել ուղղակիորեն շարունակել այնպես, ինչպես իրենք պատկերացնում են։